Սրբազան, ասում են կրկնօրինակում եք իրեն շարժումը, ամբողջ Աստվածաշնչյան երթի պատկերները մոռացել են, ասում են, որ իրենց է կրկնօրինակում։ Ինչո՞վ է կրկնօրինակում։ Ես չեմ կրկնօրինակում որևէ մեկին։ Եթե կրկնօրինակելու լինեմ, կրկնօրինակեի Մովսես Մարգարեին ամբողջ ազատագրության ճանապարհը եւ ավետյաց երկիրը, բայց ի՞նչ կրկնօրինակելու բան կա։ Իմ մորուքը 30 տարվա է։ Ես սապրված չեմ եղել 6 տարի առաջ։ Կրկնօրինակել եմ։ Իմիջայլուս մեկն էլ ինչ որ երեք ասեցին։ Մի հատ ժամանակին բեղերով էր, հիմա չգիտեմ։ Թիկունքի պետ է եղել։ Գեներալ, որին լավ եմ ճանաչում։ Մելքոնյանը, Գագիկ։ Հա։ Ողջույններս Գագիկ Մելքոնյանին։ Վերջ։ Այո, ինքի հասկացավ ինչ եմ ասում։ Որովհետև չենք թող հասկանա կարձագանքի։ Յուրատուկ ողջունի ձևը։ Որովհետև ինքը ինձ լավ ճանաչում է, ես էլ իրեն։ Բոլոր շերտերով։ Շատ շերտերով։ Այդ դեպքում ինքը ասել է, որ պետք է ուսապարկել ունենակ, որ ինչ-որ բան ստացվի, ուսապարկ չկա։ Իրեն կարծեմ խորհրդարանի մասին են ասում, ուր են ասում, ես խորհրդարան չեմ հիմա։ Հա, դրսում եմ, ուսապարկն ինչ եմ անում։ Սրբազանով, այսօր այս ձեր երթի դրվագին, դրվագը բնութագրելու համար Աստվածաշնչյանին ուղերձ, ինչ տեքստ կհղեք, ինչ պատգամ։ Ում հղեմ։ Հանրությանը եւ ձեզ ուշի ուշով հետեւող իշխանամերձ ճանաչներին։ Ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատագրի ձեզ։ Շնորհակալ ենք։